Սիրելի հեռուստադիտող եւ հավատարիմ հետևորդներ, կան բազմաթիվ հարցեր, որ դուք ամենաշատն եք ինձ ուղղում։ Ես հիմա կփորձեմ այդ հարցերից մի քանիսին պատասխանել։ Առաջինը, արդյոք իրական են մեր տաղավարի պատմությունները։ Եթե նկատում եք, մեր տաղավարում եւ հյուրերը, եւ պատմությունները իրական են, եւ ոչինչ այս տաղավարում կեղծ ու հորինված չէ։ Երկրորդը, ինչպես եք, Արայիկ, դուք գտնում անակնկալ իրերը եւ նամակները։ Սա 21-րդ դարն է եւ ամեն բան հնարավոր է իրականացնել միմիայն հզոր աշխատանքային թիմ ունենալու արդյունքում։ Ես շնորհակալություն եմ հայտնում Խոստովանություն հեռուստանախագծի իմ մեծ ու հզոր թիմին, որ ամեն մեկը այստեղ կատարում է իր աշխատանքը կատարյալ պատասխանատվությամբ։ Եւ հաջորդ հարցը, երբ է լինելու իմ խոստովանությունն ու կյանքի պատմությունը։ Կարծում եմ, որ մի օր անպայման ես էլ կներկայանամ իմ կյանքի պատմությամբ ու խոստովանություններով, բայց դրան հասնելու համար դեռ շատ ժամանակ կա։ Դեռ այսքանը, հաջորդ հարցերին կպատասխանեմ հաջորդիվ։